Հեռուստասերիալներից հայտնի դերասան Դավիթ Աֆրիկյանը առաջին անգամ խոսել է սիրավեպի մասին, որը վերագրում է Սոֆի Մխեյանի հետ։ Արնուր Կետեմի հետ զրույցում Դավիթը նշել է, որ անձնական հարցերի մասին խոսել չի սիրում։ Իհարկե, ինձ և Սոֆի Մխեյանին վերաբերող բոլոր մեկնաբանությունները տեսել եմ, կարդացել եմ, բայց դա անձնական թեմա է, և թող մնա անձնական։ Թող ինչքան ուզում են խոսեն, իրենց կարծիքը հայտնեն, վատ բան չեն ասում, բայց դե իրականում ինչ է, ես ու Սոֆին գիտենք, այսպես է պատասխանել դերասանը ուղիղ պատասխան չտալով, լուրերը համապատասխանում են իրականությանը, թե ոչ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։